Հայրենակիցներ, ուրեմն մենք գտնվում ենք Գյումրիի Մայր Հայաստան հուշահամալիրում եւ այստեղ տեղի ունեցել պղծություն, վանդալիզմ, անհայտ վանդալները վնասել են հերոս քաղաքների այս մասը, որտեղ տեղադրված են այս քարերը եւ նրանց վրա տեղադրված են ուրեմն հերոս քաղաքների անունները, բոլոր քաղաքների անունները, ուրեմն քանդված է, բոլոր քաղաքների անունները վնասված է։ Կարծում եմ, որ այս հիմարությունը անողները հակառուսական տարրերն են, որոնք նաև չեն հասկանում, որ ասենք սա բացարձակ կապ չունի միայն ռուսների հետ, որովհետև այս ուրեմն Մայր Հայաստան հուշահամալիրը ընդհանուր առմամբ կառուցվել է հայրենական մեծ պատերազմում Խորհրդային Միության եւ այդ թվում նաև հայ ժողովրդի տարած հաղթանակի կապակցությամբ 75 թվականին է բացվել եւ մենք այս պատերազմում տվել ենք 300 հազար զոհ։ Ի դեպ նաև որպես պատմաբան նշեմ, որ եթե Ստալինգրադի ճակատամարտում գերմանացիները հաղթեին Խորհրդային Միության, ապա Թուրքիան ակտիվորեն պետք է մտներ պատերազմի մեջ եւ հարձակվեր Հայաստանի վրա։ Բայց ինչքան տեսնում ենք, որոշ հիմար անասուն տարրեր այսպիսի սրբապղծությամբ եւ վանդալիզմով են զբաղված։ Ամեն դեպքում սա նորմալ երևույթ չէ։